Բարև ձեզ հարգելի հեռուստադիտողներ, 168 TV-ի եթերում ռիվյուն է։ Մեր տաղավարում հյուրընկալել ենք ՀԱՅԱՔՎ ազգային քաղաքացիական միավորման անդամ Մենուա Սողոմոնյանին։ Բարև ձեզ, պարոն Սողոմոնյան։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ մեր հրավերն ընդունելու համար։ Շնորհակալ եմ հրավիրելու համար։ Պարոն Սողոմոնյան, այս տարի պաշտոնական մակարդակով Հայոց ցեղասպանության 110-րդ տարելիցին որևէ մասշտաբային եւ քաղաքական միջոցառում չկազմակերպվեց լայնամասշտաբ գործող իշխանությունների կողմից։ Միակ մասշտաբային միջոցառումը ջահերով երթներ, որը ավանդաբար քննադատվել էր Թուրքիայի եւ Ադրբեջանի կողմից, այս տարի դրան ավելացան նաեւ Հայաստանի իշխանությունները։ Ինչով եք պայմանավորում այս իրավիճակը։ Մասշտաբային այդպիսի միջոցառում ապրիլ 24-ի հետ կապված վերջին տարիներին ես չեմ հիշում։ Նույնիսկ ուղերձները, որ նայում ենք, ուսումնասիրում ենք, իդեպ այսօր դրա վերաբերյալ Օրագիր Նյուզում հետաքրքիր հոդված կար, դինամիկան, երբ որ նայում ես իշխանությունների, գործող իշխանությունների Փաշինյանի ապրիլ 24-յան ուղերձների մենք 2019 թվականի տեքստի համեմատ 2019 թվականի գնահատականների համեմատ ինչ դինամիկա ենք տեսնում 2019 թվականին 2020 թվականին խոսվում է Օսմանյան կայսրությունում տեղի ունեցած ցեղասպանության մասին, ցեղասպանություն տերմինն է օգտագործում, այն որակվում է որպես ոչ միայն հայերի դեմ ուղղված, այլև մարդկության դեմ ուղղված հանցագործություն, հռչակվում է Հայաստանի հանձնառությունը, որ մարդկության դեմ ուղղված հանցագործությունը պատժելու, դատապարտելու դեմ այս միջազգային արշավի մեջ լինի լոկոմոտիվ, առաջամարտիկ եւ գնալով աստիճանաբար այդ ուղերձները, այդ շեշտադրումները թուլանում են եւ 2025 թվականի 3 հնչած հայտարարության մեջ բանից պարզվում է, որ տեղյակել չենք, թե որտեղ է տեղի ունեցել այդ ցեղասպանությունը, նույնիսկ ցեղասպանություն եզրույթն էլ չի գործածվում, թեև մեծ եղերն է ավանդաբար 1914-16 թվականներին տեղի ունեցածը իրականում մեծ եղերն է ցեղասպանության մի առանձին եւ գերագույն փուլն է, այդուհանդերձ ցեղասպանություն եզրույթը չի գործածվում, չի օգտագործվում։ Ինչու է այդպես, որովհետեւ այս իշխանությունները իրենց տեր են համարում Թուրքիային, Էրդողանին եւ չեն ուզում նրանց ջղայնացնել, նրանց նյարդայնացնել այս տարածաշրջանում փաստորեն աշխարհաքաղաքական անկայուն այս իրավիճակում նրանք տիրոջ փնտրտուքի մեջ են եւ իրենց կարծիքով լավագույն տերը իրենց կարող է լինել Թուրքիայի գործող իշխանությունները Էրդողանի գլխավորությամբ եւ դրանով է պայմանավորված, որ հայոց ցեղասպանության հարցում չկան առաջվա գնահատականները, չի երևում Հայաստանի հանձնառությունը, չկան Սփյուռքի հետ կապերը, հարաբերությունները եւ Հայաստանի արտաքին քաղաքականությունը եւ արտաքին քաղաքականության այդ կարևոր բաղադրիչներից մեկը տարվում է այնպես, ինչպես որ Անկարայից թելադրվում է պարզապես մոռացության տալ։ Մենք կշարունակենք այդ թեման հետ։ Պարոն Սողոմոնյան, տեսեք, Միացյալ Նահանգների նախագահի ուղերձում էլ չկար ցեղասպանություն բառը, սա կապված է Հայաստանի իշխանությունների հայտարարությունների եւ գործունեության հետ, գործելավոճի հետ։ Եթե Հայաստանի Հանրապետության իշխանությունները չեն օգտագործում այլևս վերին մակարդակով այդ տերմինը եւ ցույց են տալիս, որ իրենց համար առաջնահերթություն չէ, ապա Ամերիկայի Միացյալ Նահանգների իշխանություններից մենք ինչ պետք է ակնկալենք, ինչ պետք է պահանջենք, այն էլ հանրապետական վարչակազմից, որը ավանդաբար ավելի շատ այսպես իր երկրի ներսն է նայում եւ America the first կարգախոսով է առաջնորդվում, ի տարբերություն, դեմոկրատների, մենք այստեղ եւ տեսնում ենք նաեւ, որ գործող իշխանություններն էլ իրենց հարաբերությունները հանրապետական վարչակազմի հետ զրոյական վիճակում է գտնվում, նրանք ամբողջ խաղադրույքը կատարում էին դեմոկրատական վարչակազմի վրա եւ շատ պարզ եւ տեսանելի երևում էր նաեւ ընտրությունների ժամանակ, որ իրենք աջակցում են դեմոկրատներին եւ սա նաեւ կարող է լինել ի պատասխան, որպես պատասխան այս ամենին եւ մի խոսքով պատահական չէր, որ Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահի կողմից այդ եզրույթը չի օգտագործվում, սա Բայց այս տարի իշխանությունները ամենաբարձր մակարդակով անընդհատ հղում էին անում հայ-ամերիկյան ռազմավարական համագործակցության կանոնադրությունը
եւ այդ կանոնադրության ստորագրումից հետո Միացյալ Նահանգները փաստորեն հայոց ցեղասպանություն եզրույթը չի կիրառում։ Նախ եկեք մի հատ հիշենք այդ կանոնադրությունը ինչի մասին էր, արդյոք այնտեղ կար Հայաստանի ազգային պետական շահ թե չկար, արդյոք այնտեղ կար Հայաստանի անվտանգություն թե չկար, մենք այդպիսի բաներ չենք տեսնում, այնտեղ ժողովրդավարական բարեփոխումներ, դեկլարատիվ ինչ-որ նպատակներ հետապնդող դեկլարատիվ նպատակներ սահմանած փաստաթուղթ էր, այդ փաստաթուղթը մենք դրան անդրադարձել ենք եւ դրա շրջանակներում հայոց ցեղասպանության ճանաչում ոչ հայկական կողմից, ոչ ամերիկյան կողմից, ոչ ուղակի, ոչ էլ անուղակի ձևով նշված չէր եւ հայ-ամերիկյան հարաբերությունների այսօրվա քաղաքական երկխոսության մեջ ոչ Հայաստանի կողմից, ոչ Ամերիկայի Միացյալ Նահանգների կողմից այս հարցի վերաբերյալ չկա որևէ պայմանավորվածություն կամ որևէ կարևորություն չի տրվում։ Եթե Հայաստանի Հանրապետությունը նորից գանք հայտարարում է, որ իր համար արտաքին քաղաքական առաջնահերթություն չէ հայոց ցեղասպանության միջազգային ճանաչումն ու դատապարտումը, որևէ պետություն իր վրա չի այսինքն կվերցնեն այն պարագայում, երբ որ տեղի կառույցները, տեղի հայկական կառույցները աշխատեն նպատակաուղղված կերպով, իսկ այդ նպատակաուղղված կերպով եւ արդյունավետ աշխատանքի հարցում անհրաժեշտ է, որպեսզի Հայաստանի Հանրապետության իշխանությունները այդ հարցում որոշակի աջակցող, համակարգող քաղաքականություն իրականացնեն, որը չկա, չի երևում։ Պարոն Սողոմոնյան, Նիկոլ Փաշինյանի ուղերձին վերադառնալով, կարծիքներ կան, որ դա նախընտրական քարոզարշավի մի մաս էր, որովհետև գրեթե ամբողջ ուղերձը իրական Հայաստանի կոնցեպտը ռոպագանդելու մասին էր, այս առումով դուք ինչ դիտարկումներ ունեք։ Այո, ինքը նախընտրական էր մեկ, առաջին հերթին ուղերձ էր ուղղված դեպի Անկարա, սա ուղերձ չէր դեպի հայ ժողովուրդ, առաջին հերթին սա ուղերձ էր, հավատարմության ուղերձ էր դեպի Անկարա, որովհետև անգամ չհիշատակվեց, թե որտեղ է տեղի ունեցել հայոց ցեղասպանությունը, իսկ հայ ժողովրդին փաստորեն այս ուղերձով ասում էր, որ պետք է մոռանանք փաստացի, պետք է մոռանանք։ Իրենց ներկայացուցիչներն ասում են մենք չենք ասում, որ պետք է մոռանանք, բայց երբ որ այդ հարցը տալիս ես, իսկ ինչու հիշենք այդ պարագայում, ինչը հիշենք եւ ինչու հիշենք, եթե եւ ոնց հիշենք, հա, հիշենք օրինակ հեռուստատեսային ինչ-որ հաղորդումներով կադրեր, ասենք այցելենք ցեղասպանության թանգարան կամ գրքեր, պատմվածքներ, շատ լավ հիշեցինք, որ մեզ հետ տեղի է ունեցել մեծ ողբերգություն, որ 1.5 միլիոն մարդ է զոհվել, որ հազարավոր եկեղեցիներ են ոչնչացվել, ձեռագիր մատյաններ են հրդեհվել, մի խոսքով այդ ամեն ինչի հիշեցինք, հետո ինչի համար է հիշողությունը ընդհանրապես եւ կոլեկտիվ հիշողությունը ինչի համար է։ Նրա համար, որպեսզի այդ եղածից ինչ-որ դաս քաղվի, նրա համար, որ եթե տեղի է ունեցել այդ անարդարությունը եւ իսկապես այդ անարդարությունը բնականաբար տեղի է ունեցել, այդ մեծագույն ոճիր անարդարությունը տեղի է ունեցել եւ այն ճանաչված չէ եւ այն պատժված չէ եւ դրա իրականացնողների ժառանգորդները այսօրվա մոտավորապես ասում են, այդպես ուղիղ տեքստով չեն ասում, բայց մոտավորապես ասում են, որ լավ են կարել, որ արել ենք, լավ է եղել, որ եղել է, հա, այս պարագայում հիշողությունը ինչին է ծառայելու, հիշես, որ ինչ անես, եթե չես մշակելու քաղաքականություն, դա դատապարտելու, պատժելու եւ իսկապես քանի որ ցեղասպանությունը ոչ միայն հայության, այլ հայոց ցեղասպանությունը ոչ միայն հայության, այլև մարդկության դեմ ուղղված հանցագործություն է, որի պատժելու, որի ճանաչելու, դատապարտելու դեմ ուղղված քաղաքականությունը Հայաստանին լրացուցիչ կշիռ, լրացուցիչ համարում, միջազգային քաղաքականության վրա ազդելու լրացուցիչ գործիք էր տրամադրում, այսօր այդ գործիքից փաստորեն հրաժարում է տեղի ունենում եւ շատ ավելի խորքային բաներ ենք մենք այստեղ տեսնում, մենք տեսնում ենք մոտավորապես հետեւյալ այդ նույն իրական Հայաստանի կոնցեպտի շրջանակներում տեսնում ենք այն, որ հայ ժողովրդին փաստորեն կտրում են իր պատմությունից, հայ ժողովրդին դարձնում են պատմություն չունեցող, հետևապես ինքնություն չունեցող, անցյալ չունեցող ժողովուրդ։ Ավելի մանրամասն, ավելի առարկայորեն ասենք, որպեսզի հասկանանք, այդ նույն իրական Հայաստանի կոնցեպտը նշանակում է, որ հրաժարում ամեն ինչից, ինչը որ դուրս է 29743 կիլոմետր քառակուսուց։ Այսինքն, եթե մենք չենք պատկերացնի 7 տարի առաջ, որ 7 տարի հետո անգամ Օսմանյան կայսրության մասին չի հիշատակվի, անգամ ցեղասպանություն բառը չի հիշատակվի, այդ ժամանակ մենք չենք հավատա, որ այդպիսի
ուղերձ կլինի Հայաստանի Հանրապետության ղեկավարի շուրթերից, այդպիսի ուղերձ կհնչի։ Այդ նույն ձևով մենք հիմա չենք հավատում, որ կարող է մի 5 տարի հետո կամ 7 տարի հետո Աստված մի արածցե, այս նույն իրավիճակը շարունակվելու եւ այս նույն իշխանությունների մնալու պարագայում, օրինակ մշող խր ապարելը կամ Սասնա Քոչարի ապարելը դուրս կդիտվի իրական Հայաստանի կոնցեպտից, եթե իրական Հայաստանը 29743 քառակուսի կիլոմետրի հետ կապվածն է ամեն ինչը, ապա Սասնա Քոչարին դուրս է կարծես, հա, դրա հետ կապերից, կամ մշո աղջիկ երկելը նույնպես կդիտարկվի որպես ազգայնահայ։ Դե Կիլիկիայի մասին արդեն այնտեղից ասել էին։ Այսինքն դուք պատկերացրեք մեր մշակույթը, մեր ինքնությունը ձևավորող մեր մշակույթը, մեր արվեստը, մեր երկու պարը, մեր ամեն ինչը, մեր գրականությունը, այն ինչը որ մեր ինքնությունն է կերտում, հա, այս ամեն ինչի մի մեծ մասից մենք այնպես են անելու, որ մենք հրաժարվենք։ Իսկ դա Արցախի պարագայում մենք արդեն դա տեսնում ենք, դրականատեսն ենք, թե ինչ հայտարարություններ են անում Արցախի վերաբերյալ, թե ինչպես են ատելության թիրախ դարձնում արցախցիներին։ Իհարկե, եւ դա հենց դրա դրսևորումներից մեկն է, այո, հրաժարվել, ընդհանրապես չխոսել արցախցիների վերադարձի մասին, պայմաններ ստեղծել, որպեսզի արցախցիները, որոնք որ այստեղ են գտնվում, հեռանան այստեղից, ել չասած, որ ինչ պետք է աներ նորմալ պետությունը գոնե մինչև նրանց վերադարձը համապատասխան պայմաններ ստեղծեր, որպեսզի արցախցիները, ասենք, ավելի կոմպակտ ապրեին, իրենց լոկալ ինքնությունները կարողանային պահպանել, բանահյուսություն եւ այլն, այդ ամեն ինչի պահպանելու համար գոնե պայմաններ էր պետք ստեղծել, եւ այդ ամեն ինչը չի արվում եւ դա դիտմամբ տրվում է մոռացության եւ պայմաններ էլ ստեղծվում են, որպեսզի արցախցիները դուրս գան։ Ինչ է սա նշանակում։ Սա նշանակում է, որ Հայաստանի այսօրվա ղեկավարությունը այո է ասում ցեղասպանությանը, դատապարտելով իր համար խնդիր չդարձնելով հայոց ցեղասպանության միջազգային ճանաչումն ու դատապարտումը, փաստացի այո է ասում հայոց ցեղասպանությանը։ Իդեպ Արցախի հետ կապված, քանի որ հիշեցինք, Ադրբեջանը ոչնչացնում է Արցախի մշակութային ժառանգությունը, Նիկոլ Փաշինյանը ձայն չի հանում, բայց երբ որ Հայաստանում վառում են Ադրբեջանի դրոշը, Թուրքիայի դրոշը, նա միանգամից դատապարտում է եւ դա համարում սադրանք։ Սա ինչպես հասկանալ, որևէ բացատրություն սա ունի։ Դե բացատրությունը նորից գանք առաջին դատողությանը, տիրոջ փնտրտունքի հլու հնազանդ կամակատար հանդիսանալու ուղերձն է, որ ցույց է տալիս, որ ինչ որ դուք ասում եք, այն էլ մենք անում ենք, ինչ որ մեզնից պահանջում եք, դեռ մի բան էլ բոնուսով ձեզ վերադարձնում ենք։ Սա է Այսինքն այս խոսույթի շրջանակում անտեր է մնացել Նիկոլ Փաշինյանը։ Անտեր մնացել է ինքը այն իմաստով, որ եթե այս վերջին շրջանում տեր համարվում էր արևմուտքը, մասնավորապես Ամերիկայի Միացյալ Նահանգները, եւ այսօր փաստորեն նաեւ տեսնում ենք, որ արևմուտքն էլ տեր չի կանգնում իրեն, Ամերիկայի Միացյալ Նահանգներն էլ որպես այդպիսին անմիջական իր շահերի գոտի չի համարում այս տարածաշրջանը, այլ միջնորդավորված ձևով, այստեղ փոխանակ իրական ինքնիշխանություն կերտելու, համազգային միասնություն ունենալու, բայց արդեն իր դեմքով դա չի էլ կարող տեղի ունենալ, էլի։ Այդ ամեն ինչը հասկանալի է, այսինքն ինքը իր իշխանությունը պահպանելու համար նոր տեր է փնտրում եւ այդ իրեն տիրություն անելու, իր իշխանությունը երաշխավորելու հարցով փաստորեն մենք տեսնում ենք, որ Թուրքիային է դիմում, Անկարային է դիմում, իսկ Անկարան դրա դիմաց ինչ է պահանջում, պահանջում է հետեւյալը, որ այն ինչ որ քեզ կթելադրի Ադրբեջանը կանես, իսկ թե ինչ է թելադրում Ադրբեջանը, մենք տեսնում ենք ինչ է թելադրում Ադրբեջանը եւ բնականաբար այն բոլոր նախապայմանները, ինչ որ Թուրքիան ի սկզբանե դրել էր Հայաստանի Հանրապետության առջեւ, այդ բոլոր նախապայմանները բոնուսով կատարում է։ Իդեպ Ադրբեջանի եւ Թուրքիայի պահանջով սահմանադրություն փոխող Նիկոլ Փաշինյանը եւ անկախության հռչակագրից հրաժարվող խոսում է ինքնիշխանությունից, ասում է, որ նախկին իշխանությունների օրոք Հայաստանը փորձում էին դարձնել գուբերնիա, իսկ հիմա մենք ամեն ինչ անում ենք, որ ինքնիշխան անկախ պետություն լինենք եւ նաեւ նախկին իշխանություններին մեղադրում է Արցախը հանձնելու մեջ նույնիսկ ձեր դիտարկմամբ հաջողվելու է խմբագրել այս իր քաղաքական կենսագրությունը այս 7 տարվա, թե ինչպես Սերժ Սարգսյանն էր երեք նշել, Փաշինյանն ինչ էլ անի, մեկ է ժողովրդի 80%-ն ասելու է, որ նա դավաճան է։ Ժողովրդի մեծ մասը այդ
տոկոսային հարաբերությունը այո մոտավորապես այն ինչ որ մենք նույնպես չափումները անում ենք հանրության տրամադրությունների ճնշող մեծամասնությունը մեր ժողովրդի ճնշող մեծամասնությունը համարում է որ Արցախի հարցը փակված չէ համարում է որ հայոց ցեղասպանությունը Հայաստանի Հանրապետությունը պետք է հայոց ցեղասպանության միջազգային ճանաչման ու դատապարտման ուղղված գործունեություն իրականացնի համարում է որ Հայաստանի Հանրապետությունը պետք է ավելի շատ շեշտ դնի ինքնաբավ ձևով իր ներքին ռեսուրսների միջոցով առանց դրսի կախվածությունների մեջ մտնելու իր անվտանգությունը հնարավորինս ապահովի այսինքն Հայաստանի Հանրապետության բնակչությունը ճնշող մեծամասնությունը մերժում է այն ուղեգիծը, որը որ վարվում է այսօրվա իշխանությունների կողմից եւ դրա արտահայտությունները ոչ հեռու անցյալում անցած ամսվա վերջին մարտի 30-ին Գյումրիում տեղի ունեցած Փարաքարում տեղի ունեցած ընտրություններն էին մասնավոր օրինակներից մեկն ենք ասում եւ դա շատ մեծ լարվածություն է բերում քաղաքացիական պայմանագրի իշխող վերնախավի մեջ նրանք իսկապես վախենում են իշխանության կորստից հատկապես այսպես կոչված backbencher-ները հետևի նստարաններին նստողները ովքեր որ բոնուսներից շատ քիչ են օգտվում, բայց առաջին նստարաններին նստողների հետ համատեղ կիսում են պատասխանատվությունը եւ նրանց մեջ կա իրական եւ շատ հիմնավոր ձևով կա այդ վախը պատասխանատվության ենթարկվելու, որովհետեւ պատասխանատվությունը վաղ թե ուշ գալու է։ Չի կարող, անհնար է հայ ժողովրդին ուղղակի Հայաստանի Հանրապետությունը հայ ժողովրդին վերցնել, տանել զորով դարձնել վիլայեթ տվյալ պարագայում։ Եվ պատասխանատվությունը անպայման լինելու է եւ դրանից շատ անհանգստանում են այսօրվա քաղաքացիական պայմանագրի մի մասը անհանգիստ, լարված վիճակի մեջ է գտնվում եւ շատ նորմալ է այդ մասին մենք շատ ենք խոսել, այս տաղավարում էլ ենք խոսել, որ եւ դրա լավագույն ձևը այն է, որ այժմ այդպես փորձեն միած թափ գնահատել իրավիճակը եւ համապատասխան սահմանադրական գործընթացներ սկսելով հեռացնել այսինքն impeachment-ի գործընթաց, այո, impeachment-ի գործընթաց։ Իրատեսական է դա հիմա շատ է խոսում վերջին օրերին հատկապես այդ թեմայի մասին։ Իրատեսականությունը կախված է նրանից, որ եթե այնտեղ 18 հոգի, 20 հոգի մարդ, ովքեր որ թափ գնահատեն իրավիճակը եւ կարողանան երկխոսության մեջ մտնելով եւ ընդդիմության հետ եւ քաղաքական դաշտում խաղացող այլ ուժերի հետ կենտրոնանալ ինչ որ մի կոմպրոմիսային տեխնացուի վրա բնականաբար իրատեսական է եւ սա ցույց կտա նաեւ ընդհանուր առմամբ երկրում արկա տրամադրություններն այն մասն են որ Նիկոլ Փաշինյանը դեմ է հայ ժողովրդին, դեմ է հայ ժողովրդի ազգային պետական շահերին։ Ուստի impeachment-ի գործընթացը շատ նորմալ բնականon գործընթաց կարող է լինել եւ Հայաստանի Հանրապետությունն էլ զերծ կպահի ինտերվենցիաներից, արտաքին ինտերվենցիաներից։ Եկեք հիշենք, որ 21 թվականի մարտին, փետրվարի 25-ին, երբ որ գլխավոր շտաբը հրաժարական պահանջեց եւ դա որակվեց որպես այս իշխանությունների կողմից որակվեց որպես հեղաշրջման փորձ, դրան Թուրքիան շատ այդպես զգայուն եւ կոպիտ ձևով արտահայտեց։ Սահմանադրական գործընթացներով իշխանություն Նիկոլ Փաշինյանին հեռացնելը որոշակիորեն կապահովագրի նաև Հայաստանին արտաքին ինչ-որ ինտերվենցիաներից։ Այս խառնակ իրավիճակը։ Կարծիքներ կա, որ քաղաքացիական պայմանագրի ներկայացուցիչները որևէ դեպքում չեն փորձի որևէ քայլ անել Նիկոլ Փաշինյանի դեմ, քանի որ ինչպես ասում են, իրենք էլ գիտակցում են, որ եթե չլիներ Փաշինյանը, հիմա իրենցից որևէ մեկը խորհրդարանում չէր հայտնվի։ Այս առումով դուք ինչ տեսակետ ունեք, թե մտածում եք, որ ամեն դեպքում իհարկե նրանք երևի սպասողական վիճակների մեջ են ուզում են շատ ավելի լավ հասկանալ, թե ինչ իրավիճակ է ի վերջո ձևավորվում, ինչ փոխդասավորություններ են լինում, որովհետև իրավիճակը աշխարհակաղակական իրենց համար էլ դեռևս վերջնական չէ։ Ամերիկա-իրանյան հարաբերություններում այժմ թեև ինտենսիվ կերպով տեղի են ունենում բանակցություններ գործարք իրականացնելու տեսանկյունից, հա,
բայց չգիտենք ի վերջո այդ գործարքը տա Աստված որ տեղի ունենա այդ գործարքը մեր շահերից բխում է անվտանգային շահերից բխում է որ ԱՄՆ-ն եւ Իրանը լեզու կարողանան գտնեն եւ նրանց միջև բախում տեղի չունենա որովհետեւ այդ բախումից հաստատ օգտվելու են Թուրքիան եւ Ադրբեջանը Ադրբեջանը դրան է սպասում այսօր Ադրբեջանին Հայաստանի հանդեպ լայնամասշտաբ ագրեսիա գործելու carte blanche տերությունները չեն տալիս այդ թվում Թուրքիան էլ դեռևս չի տալիս այդ carte blanche-ը Թուրքիան եւ ներքին խնդիրներով է շատ խրված իր ներքին խնդիրների մեջ քաղաքական մենք տեսնում ենք որ այնտեղ ընդդիմադիր տրամադրությունները թեև շարժումը այն մի քանի շաբաթվա առաջվա դրսևորումները չունի, բայց ընդհանուր առմամբ ընդդիմադիր տրամադրությունները շատ որոշակի են արտահայտված եւ տնտեսական խնդիրներն են սուր վիճակում գտնվում եւ փախստականների սիրիայցի փախստականների խնդիրները կա եւ բացի դրանից Սիրիայում շատ մեծ խնդիրների է բախվել Իսրայելի հետ շատ լարվող հակամարտություններ Հյուսիսային Կովկասի հետ կապված ինչ պլաններ որ ուզում էր իրականացնել Թուրքիան որ թուրքախոս պետությունների կողմից ճանաչվեր Հյուսիսային Կիպրոսը մենք տեսանք որ թուրքախոս պետությունները միջնասիական պետությունները մերժեցին եւ միայն Ադրբեջանն է դեռևս մնում այդ հարցով Թուրքիայի ուղեցրի մեջ այսինքն մենք միևնույն ժամանակ տեսնում ենք նաեւ որ այն չափազանցված խոսույթը որ Թուրքիան է տարածաշրջանում շատ է ազդեցությունը մեծացել Թուրքիան էլ ինքը խնդիրներ ունի բայց դա միևնույն ժամանակ նաև ռուս-ուկրաինական հակամարտությունն էլ ինչ որ հույսի նշույլներ կային որ մոտ ժամանակներում հարցը կարգավորվի կամ կարգավորման ինչ որ մի հատ փուլ կմտնի բայց այստեղ էլ դեռևս անորոշություն է այսինքն ընդհանուր առմամբ աշխարհակաղակական մի հատ այսպիսի անորոշ վիճակները նաև ազդում են քաղաքացիական պայմանագրի տրամադրության անդամների, հա, վերնախավի տրամադրությունների վրա, բայց ի վերջո նրանք պետք է ծանր ու թեթև անեն, այն ինչ որ երբ որ այդ իշխանափոխությունը այսպես թե այնպես լինի ընտրություններից հետո մասնավորապես նրանց այդ հետևի նստարանների նստածները լինելու են իշխանություն թե չեն լինելու իշխանություն երբ որ թեկուզ ընտրությունների միջոցով արտահերթ կամ հերթական ընտրությունների միջոցով այստեղ իշխանություն կփոխվի իրենք ինչպես են մնալու այս հասարակության մեջ ինչպես են դուրս գալու հա այս հարցը բնականաբար նրանց եւս անհանգստացնում է եւ նրանք պետք է ծանր ու թեթև անեն կշերքի նժարին դնեն որովհետև հաստատ գալու է պատասխանատվության ժամանակը հաստատ գալու է իսկ նրանք շատ են խորացել այսօրվա իշխանության հանձնվողական, պարտվողական քաղաքականության մեջ ունեցած ամեն կերպ արդարացնում են բոլոր հնարավոր միջոցներով բայց եթե ուշադիր եք նրանք բոլորը չեն այո ոչ բոլորը չեն այդպես ակտիվ ինտենսիվ խոսում սպասողական վիճակներում գտնվող մարդիկ կան եւ այս ամեն ինչը հասկանալի է պարզապես մյուս կողմից որ ասում ենք որ նրանք բոլորը այդպես շատ խիստ Փաշինյանի ազդեցության տակ են հա իհարկե այդ ազդեցությունը կա բնականաբար շանտաժ եւ այլն բայց նաեւ մենք տեսնում ենք իդեմ Հովիկ Աղազարյանի իդեմս Հակոբ Ասլանյանի մարդկանց ենք տեսնում ովքեր որ երևի թե ծանրութեթև են անում չգիտեմ ոչխարների գործով դատվելն է ավելի ծանր խնդրեմ բայց էլի շարունակում են պաշտպանել Նիկոլ Փաշինյանին ու նրա թեզերն են առաջ տանում բան չունեմ ասելու ես նրանց հետ չեմ շփվում չգիտեմ հարցազրույցների մակարդակով ամեն դեպքում նույն գրեթե նույն խոսույթն է ինչ Նիկոլ Փաշինյանը բայց համենայն դեպս ես կարծում եմ բայց այդ դեպքում ո՞րն էր մոտիվացիան այս անձնական պարզապես ես չեմ կարծում ես կարծում եմ որ նրանք իսկապես եւ մասնավոր ինչ որ խոսակցությունների մեջ էլ արտահոսքերի մեջ էլ նրանք ցույց տվել են այդ մեծ խնդրեմը եւ իրենց վախերը, իրենց զգուշացումները պատասխանատվության ծանրագույն էս բեռը իրենք զգացել են եւ կարծում եմ որ նրանք ավելի գերադասում են լոկալ ինչ որ թեմայով կրել պատասխանատվություն, քան մտնելու այն ծանր բեռի տակ, որը որ նրանց սպասվելու է։ Քանի որ աշխարհակաղակական իրավիճակին անդրադարձեք, թերևս նաև ամփոփենք մեր զրույցը, դաշնակիցներ Հայաստանն ունի այս պահին թե ոչ, որովհետև այն
խոսույթն է գեներացվում, որ մենք միայնակ ենք եւ միակ տարբերակը խաղաղության պայմանագիր կնքելն է Ադրբեջանի հետ եւ Թուրքիայի հետ հարաբերությունները կարգավորելը, այլապես շատ վատ իրավիճակում կհայտնվենք, որովհետեւ որևէ մեկը մեզ հետ դաշնակից չէ այս իրավիճակում։ Դաշնակից ունենք թե չունենք, դաշնակիցները փոխվում են, դաշնակիցները հարատև այսպես չեն մնում կամ դաշնակցային հարաբերությունների ընկալումները, դաշնակցային պարտավորությունները գոնե թե ժամանակ առ ժամանակ փոխվում են։ Եթե մենք ակնարկում ենք օրինակ Ռուսաստանին, պարզ է, որ մի քանի տարի առաջվա համեմատ ընկալումները դաշնակցային հարաբերությունների պարտավորությունների վերաբերյալ փոխված են կապված առաջնահերթությունների փոփոխությունների հետ։ Ռուսաստանի Դաշնությունը այսօր իր գլխավոր խնդիրը Ուկրաինան է։ Դրանով պայմանավորված իր համար գուցե որ ընդունելի են որոշակի այլ դերակատարների, մասնավորապես Թուրքիայի կշռի բարձրացումը Անդրկովկասում։ Հիմա այսպիսի հարցերին անդրադառնալիս էմոցիոնալ գնահատականներ տալով, եթե ոչ համարժեք է ենթադրենք, հա, Ռուսաստանը արձագանքում, ապա նա մեր չգիտեմ թշնամին է, ապա նա մեր դաշնակիցը չէ, հա, այսպիսի գնահատականներով մենք մեր անվտանգության համակարգը չենք ամրապնդում, մենք մեր անվտանգության խնդիրները չենք լուծում մասնավորապես։ Եթե դաշնակցի հետ հարաբերությունները թուլացել են, պետության յուրաքանչյուր պետության խնդիրն է, այլ չեմ ասում դաշնակիցներ գուցե, այլ շահակիցների հետ հարաբերությունների մակարդակը բարձրացնել եւ կոմպենսացնել գլխավոր եթե դաշնակցի հետ դաշնակցային պարտավորությունների չկատարումը, կոմպենսացնել այլ շահակիցների հետ հարաբերությունների բարձրացմամբ։ Այստեղ է, որ մենք չենք տեսնում դրական դինամիկա եւ մենք չենք տեսնում, որ այդ Ռուսաստանի հետ դաշնակցային պարտավորությունների թուլացումը կոմպենսացվել է այլ երկրների հետ շահակցային հարաբերությունների բարձրացմամբ։ Փորձում են դա ներկայացնել Թուրքիան, բայց մենք ձեզ հետ զրույց ունեցել ենք, որ այդ հարաբերությունները, ինչպես դուք եք ասել, ստորադաշնակցային են։ Այո, ենթադաշնակցային են, որովհետև շատ կարևոր է հասկանալ պետությունների մտադրությունները։ Տեսեք, ասում են, որ մենք պետք է կարգավորենք մեր բոլորն էլ դրան ոչ ոք դրան դեմ չի, որ պետք է կարգավորենք մեր հարաբերությունները, բայց խաղաղություն ամեն գնով կամ կարգավորել այդ հարաբերությունները ամեն գնով մենք չենք կարող դրան գնալ, որովհետև մեզնից շատ չափազանց ծանր գին են պահանջում դրա դիմաց։ Մեզնից պահանջում են պարզապես պետության չգոյություն դրա դիմաց։ Եվ մենք բնականաբար չենք կարող գնալ այդ կարգի կարգավորման ամեն գնով խաղաղության, որովհետև վերջնարդյունքում ի վերջո էլի խաղաղություն մենք չենք ստանալու։ Մենք պետք է քանիցս ասել ենք, նորից պետք է ասենք, մենք պետք է մի շատ պարզ բան հասկանանք։ Ադրբեջանը պատրաստ չէ Հայաստանի հետ խաղաղություն հաստատելու։ Պատրաստ չէ հենց այն պատճառով, որովհետև որը որ հաստատվեց խաղաղություն, իր ներսում արկա այնքան շատ խնդիրներ կան, որ դուրս են գալու ջրի երես եւ Ալիևի վարչակազմը շարունակելու է Հայաստանի դեմ Հայաստանը որպես այդ խնդիրներից ժողովրդի ուշադրությունը շեղելու, նրանց միասնությունը ժողովրդի Ադրբեջանի ժողովրդի միասնությունը Հայաստանի դեմ ուղղելու քաղաքականությունն է շարունակելու։ Հայաստանը պետք է Ալիևին Հայաստանի դեմ թշնամական քաղաքականություն, Հայաստանի հետ հարաբերությունները չկարգավորելը Ալիևին պետք է նրա համար, որպեսզի իր ներսում արկա շատ մեծ սոցիալ-տնտեսական խնդիրները, ազգային խնդիրները ինչ որ լրացնելու, քողարկելու համար եւ դրա հիման վրա իր իշխանությունը պահպանելու համար իշխանության հարցը լուծում եւ նաեւ ադրբեջանցի ժողովրդի ազգակերտման հարց, հանգամանք որ այս տաղավարից եւս մեկ անգամ խոսել ենք, այդ ազգակերտման հարցն է իր համար շատ կարևոր, ձևավորել, շարունակել ադրբեջանցի ազգի ձևավորումը, իսկ այդ ձևավորումը պետք է լինի ընդդեմ հայկականության, ընդդեմ արտաքին թշնամու։ Շնորհակալ եմ, պարոն Սողոմոնյան, հետաքրքիր զրույցի համար։ 168 TV-ի եթերում ռիվյուներ, հետևեք մեր հետագա թողարկումներին։